Սկսեցինք։ Պարոն Կարապետյան, այսօր կառավարության ծրագիրն է քննարկում եւ ակնհայտ էր, որ Նիկոլ Փաշինյանը ձեզ քննադատության ծնակներ կուղղի եւ ձեզ ասաց, որ պատերազմի կուսակցությունը դուք եք, երբ ձեր հարցի ժամանակ դուք խոսեցիք Հայաստանի օկուպացված տարածքներից ադրբեջանցիների հեռացման եւ երբել այդ տարածքները վերադարձնելու Հայաստանին։ Հաջորդ մեղադրանքը նաեւ այն մասին է, երբ խոսեց ընտրակաշառքների մասին եւ ասաց դուք այդպիսի ուժեր երբեք պատասխան տալու օրինակ ձեր խոստումների համար։ Ունեք բացատրություն կամ ունեք բարձրաբանում այս հնչած քննադատությունները։ Շատ լավ, այս կառավարությունը ուղղակի կարող ենք դոկումենտալ նայել, թե քանի պատերազմ է բերել։ Իսկ 3 մեծ պատերազմ է բերել։ Եռա պատերազմի կուսակցություն է, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, եռա պատերազմի կուսակցություն։ Ինչ վերաբերվում է ամեն անգամ, երբ մենք մտահոգություն կհայտնենք մեր երկրի հողերի հետ կապված, մի հատ պայմանի, որ ուզում ենք, որ ինչ որ պայման թուրքերի դրած, ադրբեջանցիների դրած, չենք ուզում, որ մեր երկիրը անի, եթե պետք է հելնեն ասեն պատերազմի կուսակցություն, լրիվ կկվի հեքիաթնա, որ բանը ձագերին հերթով տանում են։ Մեր հարցը այսպիսինն է եւ այդ հարցը մշտական մենք բարձրացնելու ենք։ Որտեղ են մեր այն հողերը, որ դելիմիտացիայով պետքա հետ տրվեր։ Իրանց տվեցին հողեր, չէ, գյուղեր տվեցին։ Տարածքներ տվեցին։ Որտեղ են մեր հողերը։ Նույն տարածքի շարունակությունն է, ինչու չի վերադարձվել մեզ։ Կարող է Ադրբեջանը չի ուզում վերադարձնի, ուղղակի ինչքան հնարավոր շատ վերցնում է։ Սա է հիմնական խնդիրը, որ մենք պետք է հասկանանք, մեր հասարակությունն էլ պետք է հասկանա։ Խաղաղությունը, երբ մենք ասում ենք խոսույթները, գրեթե ամեն ինչում նույնն են, բացի մի բանից։ Խաղաղության համաձայնագրի մասին հետ խաղաղության խոսույթը Փաշինյանը ներկայացնում է որպես պատմությունը ամեն դեպքում երկարաժամկետ խաղաղություն եկավ, խնդիրները լուծվեցին։ Ալիևը լրիվ ուրիշ բաներ է մեզ ասում։ Մեզ կապիտուլյացված երկիր է անվանում։ Ասում է ատոմակայանը կփակես։ Ու այսօր մենք ինչ լսեցինք, որ ատոմակայանի հետ կապված ասեց, որ դա վտանգավոր է։ Իսկ մենք գիտենք իր ոճը։ Սկզբից վտանգավոր է։ Հետո նախկիններն են որոշել, որ փակեն։ Չնայած այսօր արդեն ասեց, որ նախկիններն են որոշել, որ կփակեն։ Մեծամորցիներին ողջունում եմ։ Ուզում եմ ուշադիր լինեն։ Իրենց խնդիրը ուրիշ է, մարտահրավերը ուրիշ է։ Տիգրանաշենցիներն էլ եմ ողջունում։